Բարև ձեզ, այսօր ձեր Միքայելի եւ այսօր ես ձեզ կպատմեմ իմ Սևանյան ճամբարության մասին։ Ես այնտեղ գնացել եմ իմ ընտանիքի հետ։ Ես այնտեղ գնացել եմ մայրիկիս, քրոջս եւ եղբայրս հետ։ Մենք այնտեղ գնացինք, որպեսզի խաղանք տաբերը խաղեր։ Եվ բոլոր մարդկանց նպատակը այն է, որ վերջին օրը իրանք դժվարությունները անցնեն։ Այնտեղ ես Ռոզալինկի եւ Ալինիկի հետ լողանում եմ եւ տաբեր ուրիշ բաներ եմ անում։ Օրերից մի օր մենք շրջեցինք Սևանա լճով նավի վրա։ Իսկ դրանից հետո մենք գնացինք եւ սարքեցինք տարբեր ձևի ինքնաթիռներ։ Օրինակ, այսպիսի ձևի։ Վերջին օրը մենք գնացինք պարապմանով թռնենք։ Ինչ շատ դուր եկավ, ինքը շատ բարձր էր թռնում, իսկ իմ քույրիկից վրցրեցինք գլխի վրա։ Վերջին օրը մենք գնացինք սուր պատարակի եւ դրանից հետո մենք գնացինք շրջան, համով հաց կերանք եւ պարեսին երգեցինք։ Դրանից հետո մենք գնացինք տներով։ Հույս ունեմ, որ մյուս տարի նորից կմասնակցեմ մյուս մարտահրավեր ճամբարին։ Ստեսություն։